Գյուղմթերքների ծավալի աճի ապահովում ըստ մասնագետների մեծ չափով կախված է այն հարցի հետ, թե ինչպես է իրականացվում գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպումը։ Ժողովրդական խոսքի հաստատումը, որ ամռան օրը տարի է կերակրում, անմիջական կապ ունի նաև նրա հետ, թե ինչպես է կազմակերպվում գարնանացանը։ Անցած տարի Սյունիքի մարզում գարնանացան կատարվել է 4600 հեկտար, այս տարի կա մտավախություն, որ չեն կարող այդ ցուցանիշին հասնել, որովհետև պատճառը սերմացուների պակասի խնդիրն է։ Գյուղատնտեսություն վարողների կարծիքով գարնանացանի ծավալների նվազումը հիմնականում պայմանավորված է ռեսուրսների, սերմացուի, պարարտանյութերի սակավությամբ։ Գարնանացանի համար հաճարը արդեն չկա, որովհետև երկու տարի է գարնանացան լավ չի ելնում գյուղում, այս տարի գարնանը սերմեր չեն ներմուծել, սերմի խնդիր ունենք, դրա համար այս տարի քիչ է ցանքսը գարնանացանի։ Անցած տարի երևի 7 հեկտար էլ է, այս տարի ուրեմն 5-5.5 հեկտար, ասենք, այդպես ցանել եմ։ Ծախսերը չի փակում, դա էլի չես ուզում էլ հողի որը գործանես էլի, ասենք, հաճախ գարնանացան ցանես։ Վերջին տարիներին պետության եւ միջազգային տարբեր կառույցների կողմից կյանքի են կոչվել ռազմավարական որոշ ծրագրեր մարզի գյուղատնտեսության եւ գյուղական բնակավայրերի տնտեսական զարգացման ուղղությամբ։ Կառավարությունը գյուղ ոլորտում պետական աջակցության ծրագրերի շրջանակներում բավականին մեծ 12-ից ավելի պետական աջակցության ծրագրեր ունի, որոնք ներկայացում են գյուղացում գյուղատնտեսությունը զարգացնելու համար։ Անցած տարվա երաշտի պատճառով գյուղացիները չեն կարողացել բավարար բերք ստանալ, եւ այժմ հացահատիկի սերմնացուի դեֆիցիտ կա, ինչն էլ գարնանացան հողատարածքների անմշակ մնալու պատճառ է դարձել։ Ինչ որ ցանայում են, էլ հավաքում եմ հավ պահելու համար։ Հաճարը հիմա այս պահին հաճարա։ Դաշնացանալն ցոր են առնում։ Շուտ ասեք հավ պահելու համար։ Կարծես թե գյուղատնտեսությունը տարեստարի ավելի ռիսկային է դառնում, այնուամենայնիվ այս ոլորտը հատկապես գյուղական բնակավայրերի բնակության համար հիմնական զբաղմունքն է մնում, և մարդիկ նախընտրում են թեկուզ քիչ, բայց մշակել իրենց հողատարածքները։ Գորիսի Մամուլի ակումբ, Ռեգիոն 5+ համար։